Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հինգշաբթի հեռախոս զրույց է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Մակրոնը տեղեկացրել է նույն օրը Ելիսեյան պալատում Ֆրանսիայի մարդասիրական ջանքերը մոբիլիզացնելուն ուղղված իր կողմից հրավիրված ժողովի մասին։ Նախագահը իր գոհունակությունն է հայտնել մարտերի դադարեցման կապակցությամբ և վերահաստատել է իր բարեկամությունը Հայաստանի և հայ ժողովրդի նկատմամբ, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի բոլոր կողմերի համար արդար կայուն և ընդունելի քաղաքական լուծում կառուցելու իր պատրաստակամությունը, ասվում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան տարածած հաղորդագրությունում։ ԵԱՀԿ-ում Միացյալ Նահանգների միջտական ներկայացուցիչ դեսպան Ջեյմս Գիլմորի հայտարարությունը Լեռնային Ղարաբաղում և դրա շուրջ առկա հակամարտության առնչությամբ։ Միացյալ Նահանգները, լինելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներից մեկը, ողջունում է ակներևրա դադարի հաստատումը և մարտական գործողությունների դադարեցումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում։ Մենք մշտապես ասել ենք, որ այս հակամարտությունը չունի ռազմական լուծում և խորապես ցավում ենք վերջին շրջանի գործողությունների հետևանքով անարգի կորսված կյանքերի համար, այդ թվում և քաղաքացիական անձանց շրջանում։ Իրավիճակի զարգացմանը և նոյեմբերի 10-ին ձեռք բերված համաձայնության մասին ավելին իմանալուն զուգընթաց, մենք պետք է անդրադարձ կատարենք թափանցիկ խաղաղության ապահովման հարցում, միջազգային հանրության և ԵԱՀԿ-ին վերապահվող դերակատարմանը։ Տեղում տիրող հումանիտար իրավիճակը բոլորիս համար խիստ մտահոգիչ է։ Մենք կողմերին կոչ ենք անում պաշտպանել քաղաքացիական անձանց ու քաղաքացիական կառույցները, քաղաքացիական անձանց, այդ թվում խոցելի խմբերի, տարեցների ու երեխաների մասշտաբային տեղահանությունները գլոբալ համավարակի ընթացքում և ձմռան նախաշեմին գրեթե անկասկած հանգեցնելու են անարգի ու հումանիտար ճգնաժամի։ Կողմերին կոչ ենք անում զերծ մնալ այնպիսի գործողություններից, որոնք կարող են հանգեցնել բախումների վերսկսման, խուսափել հրահրիչ ռետորաբանությունից և գործողություններից, օգտագործել բախումների դադարեցման ընձեռած հնարավորությունը տևական խաղաղություն կերտելու նպատակով։ Արտաքին ուժերին հորդորում ենք գործել պատասխանատու կերպով և խուսափել այնպիսի գործողություններից, որոնք կարող են նորովի բախումներ հրահրել կամ առավել սրել տարածաշրջանային լարվածությունները։ Այս հակամարտությունը չափից դուրս երկար է շարունակվում։ Հակամարտության ազդեցության գոտում ու տարածաշրջանում գտնվող մարդիկ շատ բարձր գին են վճարում դրա համար։ Հուսով ենք, որ տևական խաղաղությունը մեր տեսադաշտում է։ Վստահ ենք, որ Մինսկի խումբը պատրաստ կլինի մասնակցել Լեռնային Ղարաբաղում կայուն ու հարատև խաղաղության հաստատմանը։ Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչման և անվտանգության հարցը դարձյալ ամերիկյան կոնգրեսականների ուշադրության կենտրոնում է։ Կոնգրեսի հայկական խմբի 3 անդամներ նամակ են ուղարկել Միացյալ Նահանգների նոր նախագահ Ջո Բայդենին, նրանից պահանջելով իր պաշտոնավարման ընթացքում ակտիվ գործել հիմնախնդրի երկարատև կարգավորման հարցում, վերանայել Թուրքիայի և Ադրբեջանի նկատմամբ վարվող քաղաքականությունը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությանը ուղղված կոչեր են արել նաև այլ կոնգրեսականներ։ Միացյալ Նահանգների ընտրված նախագահ Ջո Բայդենին ուղված նամակը հեղինակել են կոնգրեսի հայկական խմբի անդամներ Ադամ Շիֆը, Ֆրենկ Փալոունը, Ջեքի Սփեյերը։ Նրանք ընդգծել են, որ Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիայի հետևանքով Հայաստանը համաձայնել է մի փաստաթղթի կնքման, որը թեև դադարեցրել է ռազմական գործողությունները, սակայն Հայաստանի համար շատ ծանր գնով։ Ըստ այդմ անհրաժեշտ են համարում կոնկրետ միջոցների ձեռնարկումը։ Խորապես մտահոգված ենք այս համաձայնագրի կտրուկ ու երկարաժամկետ հետևանքներով, որոնք չեն կարգավորում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Այս ողբերգական հետևանքներից հնարավոր կլիներ խուսափել, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները և միջազգային հանրությունն առավել ակտիվ գործեին։ Իսկ նման քայլերի բացակայությունն ավելի է նպաստել Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիվ ռետորաբանությանը, գործնական քայլերին ու դրանց հետևանքով արձանագրված իրողություններին։ Այն, որ Ջո Բայդենը ստանձնում է նախագահի պաշտոնը, հնարավորություն ունի բոլորովին նոր քաղաքականություն որդեգրել տարածաշրջանում, որը աջակցի ժողովրդավարությանն ու ազատ ինքնորոշման իրավունքին։ Կոնգրեսականները 4 անհրաժեշտ քայլ են առանձնացրել։ Առաջին, հավատացած ենք, որ ձեր վարչակազմը կկասեցնի ազատության թիվ 907 ակտն Ադրբեջանի մասով, դադարեցնելով այդ երկրին տրվող ռազմական օգնությունը, որը նախորդ 2 տարում գերազանցել է $100 միլիոն. Ամերիկայի Միացյալ Նահանգները չպետք է աջակցի այն երկրի ներուժի մեծացմանը, որը ռազմական ուժ է կիրառում հարևանների նկատմամբ։ Երկրորդ, Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է աշխատի ԵԱՀԿ Մինսկի խմբի հետ, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ապագա կարգավիճակը սահմանվի ինքնորոշման իրավունքին համապատասխան։ Երրորդ, մենք պետք է երաշխավորենք, որ տեղահանված այ փախստականները կարող են վերադառնալ և որ նրանց անվտանգության համար սպառնալիքներ չեն լինի Ադրբեջանի և Թուրքիայի կողմից։ Չորրորդ, ԱՄՆ-ն պետք է լրջորեն վերանայի իր քաղաքականությունը Թուրքիայի հանդեպ։
Ներկայացուցիչների պալատի հանրապետական անդամ Թոնի Քարդենասն էլ մտահոգություն է հայտնել ստորագրված փաստաթղթի առնչությամբ, ընդգծելով, որ այն ամբողջական չէ Արցախում երկարատև անվտանգություն ապահովելու համար։ ԱՄՆ պետք արտուղարությունը պետք է անհապաղ աշխատի ԵԱՀԿ-ի հետ, որպեսզի տարածքային այս վեճը երկարատև հանգուցալուծման հասնի։ Արցախի ժողովուրդը պետք է ինքնորոշման և սեփական կյանքով ապրելու իրավունք ունենա, առանց բռնությունների վախի։ Մեկ այլ կոնգրեսական Լորի Թրահանը ևս ընդգծել է, որ կրակի դադարեցումը շատ կարևոր հարցեր չի լուծում, և դարձյալ Միացյալ Նահանգների պետքարտուղարությանը միջոցներ ձեռնարկելու կոչ է արել։ Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցումը չի լուծում հիմնարար շատ խնդիրներ, որոնք ընկած են տասնամյակների բռնության հիմքում և Արցախի ժողովրդին խոցելի է դարձնում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից հետագա հարձակումների համար։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը պետք է հավաքի միջազգային հանրությանը մշակելու երկարատև համաձայնագիր, որը վերջ կտա հետագա բռնությանը տարածաշրջանում և կերաշխավորի Արցախի անվտանգությունը։ Արցախի ինքնորոշման իրավունքի արդար ու հավասարակշռված երկարատև լուծման հարցով Միացյալ Նահանգների կառավարությունը կոչեր են արել նաև ամերիկյան այլ կոնգրեսականներ։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Լեռնային Ղարաբաղում թուրք խաղապահներ չեն լինի, իսկ Թուրքիան ԵԱՀԿ-ի Մինսկի խմբում համանախագահող երկիր չի դառնա։ Երեկ լրագրողների հետ հանդիպման ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Հարցեր են հնչել նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի, մշակութային արժեքների պահպանության և խաղաղության դերակատարների մասին։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի երկու ժամ տևած ասուլիսի մեծ մասը Արցախյան խնդրին ու պատերազմին էր վերաբերում։ Ռուսաստանի և Թուրքիայի պաշտպանության նախարարները երեք հուշագիր ստորագրեցին հրադադարի հսկման ռուս-թուրքական համատեղ մոնիթորինգի կենտրոն ստեղծելու մասին։ Լավրովը հստակեցնում է, թուրք խաղապահներ Լեռնային Ղարաբաղ չեն բերվելու, այդ տեղեկությունները հավաստիչ չեն։ Գրանիցա մոբիլնոստի турецких наблюдателей будут ограничены Թուրք դիտորդների մոբիլության սահմանները կսահմանափակվեն ադրբեջանական տարածքում, ոչ կոնֆլիկտի նախկին տարածքում։ Այդ կենտրոնում կգործեն ռուս և թուրք դիտորդներ, մասնագետները կաշխատեն հավասար պայմաններում։ Ես կարդացել եմ արտաքին գործերի պաշտպանության նախարարների հայտարարություններն այն մասով, որ նույն հիմքերով պետք է աշխատեն ինչ ռուսները։ Խոսքը մի կենտրոնի մասին է, որ կաշխատի բացառապես հեռակա կարգով, օգտագործելով օբյեկտիվ հսկողության տեխնիկական միջոցներ, ներառյալ ադնութաչուններ և այլ տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալիս սահմանել վիճակը շփման գծում և որոշել, թե կողմերից որ մեկն է պահպանում կամ խախտում մարտական բոլոր գործողությունների և կրակի դադարեցման պայմանները։ Սպեկուլացիաներով մի առաջնորդվեք այլ թղթի վրա գրածով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի հորդորն է։ Հորդոր կար նաև ադրբեջանցի լրագրողին, հարցը ձևակերպել պակաս կրքով։ Ներողություն եմ խնդրում, բայց ոչինչ լսելի չէ, կամ միկրոֆոնից փոքրինչ հեռու պետք է նստեք, կամ մեկ այլ բան անեք։ Իսկ հարցը ռազմական գործողությունների վերսկսման հավանականության մասին էր, որքանով է դա հնարավոր։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը հստակեցնում է, Լեռնային Ղարաբաղի հակամարտության ներկայիս փուլը սկսվեց այն բանից հետո, երբ բավականին երկար ժամանակ ծայրաստիճան հուզական, ագրեսիվ և արճակատող հայտարարություններ էին կուտակվում։ Մենք կնախընտրեինք, որպեսզի հակամարտությունը կարգավորվեր վաղուց, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների կողմից մշակված սկզբունքների հիման վրա, որոնց մասին վերջերս բազմիցս խոսել է Ադրբեջանի նախագահը և ընդգծել իր պատրաստակամությունը այդ սկզբունքների հիման վրա իրականացնել այն, ինչ առաջարկվել էր համանախագահների կողմից։ Եթե մենք գնայինք այդ ճանապարհով, ապա արդյունքը գործնականորեն նույնը կլիներ, սկզբում 5 շրջանների, ապա 2-ի անձման հետ կապված։ Սակայն նախ դահանարյուն կլիներ և երկրորդը դա կարվեր որպես վերջնական քաղաքական կարգավորում։ Ըստ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի, այսպես ասած 5 ապա 2 կարգավորումը իրականություն չդարձավ, քանի որ երկու կողմերից էլ սկսվեցին հուզական և բավականին կոշտ ագրեսիվ հայտարարություններ կուտակվել։ Մթնոլորտը թեժացավ, սահմանին միջադեպերն ավելացան։ Հաջողվեց դրանք բավականին արագ հանդարտեցնել, սակայն արագ լուծման ցանկությունը էլի օդում կախված մնաց։ Ի վերջո պատերազմ սկսվեց։ Մինչ այս ընդունված հայտարարությունները առանձնապես ազդեցություն չունեցան, քանի որ հրադադարի ռեժիմի դիտարկման մեխանիզմի ստեղծման շուրջ համաձայնություն չկար։ Այս ընթացքում, ըստ Լավրովի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը օրը մի քանի անգամ է Հայաստանի և Ադրբեջանի գործընկերների հետ խոսել։ Ուշադրության կենտրոնում ԽԱԱՊ օպերացիայի շուրջ համաձայնության գալներ եկան։ Да, мы видим
Այո, մենք տեսնում ենք Երևանում անցկացվող ցույցերը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է ընդդիմությունը փորձում շահարկել այս իրավիճակը։ Անկասկած կան անկեղծ մարդիկ, որոնց համար վիրավորական է, որ ամեն ինչ ավարտվեց այս փուլում։ Սակայն պատրանքները, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ 7 շրջանները պետք է դարերով մնային այն վիճակում, որը կար 1-1.5-2 ամիս առաջ, չպետք է լինեն։ Կարծում եմ, պատասխանատու իշխանությունները պարտավոր էին բացատրել բնակչությանը, որ ինչ որ փուլում ստիպված էին կարգավորել իրավիճակը այն սկզբունքների համաձայն, որոնք ինչպես Արդեն ասել եմ, երկար տարիներ դրված են եղել սեղանին։ Եվ իմ կարծիքով կատարյալ ուղի են հարթել, որպեսի հակամարտությունը կարգավորվի առանց արյունարեղության և տարածաշրջանում որևէ մեկի, առաջին հերթին Ղարաբաղի հայերի ու Ղարաբաղում ապրող այլ էթնիկ փոքրամասնությունների անվտանգությանը վնաս հասցնելու։ Եվ իհարկե, տրանսպորտային, տնտեսական բոլոր հաղորդակցությունների ապաշրջափակումը պետք է մեծ և դրական դեր ունենա տարածաշրջանի վերածնման, ներառյալ Հայաստանի տնտեսության համար, որը մյուսներից ավելի շատ է տուժել Ադրբեջանի և Թուրքիայի գծով տրանսպորտային և առևտրային կապերի խզման պատճառով։ Տնտեսությունը պետք է ազատ չնչի, տրանսպորտային կապ հաստատվի Հայաստանի գործընկերների հետ, ընդգծում է Լավրովն ու նաև ավելացնում. Եթե բոլոր պայմանավորվածությունները կատարվեն, բոլորը շահեկան դիրքում կհայտնվեն։ Գոնե հիմա նախանշաններ չկան այն մասին, որ որևէ մեկը ցանկանում է պայմանավորվածությունը խզել։ Համոզված եմ, որ Հայաստանի կառավարությունը հասկանում է ողջ պատասխանատվությունը, հասկանում է, որ ստորագրել է այդ փաստաթղթի տակ, ելնելով իր ժողովրդի շահերից, և համոզված եմ, որ այդ համաձայնագրի ամբողջականությունը կպահպանվի։ Ամեն դեպքում ես տեսնում եմ Հայաստանում բազմաթիվ քաղաքական ուժեր, որոնք հասկանում են, ինչ է տեղի ունենում, և դրանից ճիշտ եզրակացություններ են անում։ Իսկ ռուս խաղապահները ժամանակավոր թե անժամ կետ երաշխիք են։ Հարցին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը պատասխանում է հայտարարության տեքստը հիշելով. խաղապահներ են տեղակայվում 5 տարի ժամկետով, որը կարող է երկարաձգվել ևս 5 տարով, եթե կողմերից որևէ մեկը տվյալ ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Ըստ Լավրովի, սա բավականին խելամիտ ձևակերպում է, որը հորիզոն է ստեղծում իրավիճակի հանդարտեցման համար։ Նշեմ միայն կարգավիճակային բոլոր հարցերի դիտարկման անհրաժեշտությունը, ամենից առաջ այնտեղ ապրող էթնոկոնֆենսիոնալ խմբերի իրավունքի ապահովման տեսանկյունից։ Բոլոր փախստականները տեղահանված անձինք իրավունք ունեն վերադառնալ Ղարաբաղ, վերականգնել իրենց մշակութային, քաղաքակրթական, կրոնական արմատները։ Պետք է քննարկել բազմաթիվ վանքերի, մզկիթների հետ կապված վիճակը, որոնցից շատերն այսօր ցավալի վիճակում են։ Դա ի դեպ վերաբերում է տարածաշրջանի այլ հատվածներում կրոնական օբյեկտներին։ Հայկական կողմը բազմիցս բարձրացրել է Նախիջևանում քրիստոնեական եկեղեցիների ճակատագրի մասին հարցը։ Վստահ եմ, որ այժմ, երբ մենք ռազմական գործողությունների դադարեցումից հետո խաղաղ կարգավորման ենք ասել, հայերի, ադրբեջանցիների այլ խմբերի մշակութային ժառանգության հարցերին պետք է հատուկ ուշադրություն հատկացնել։ Դա կլինի կարևորագույն քայլերից մեկը, որը թույլ կտա վերականգնել ազգամիջյան խաղաղությունն ու ներդաշնակությունը։ Շատ հարցեր պետք է լուծել, որպեսզի հայերի և ադրբեջանցիների մշակութային ժառանգությունը միավորող պահ դառնա։ Հուսով եմ, հնգամյա շրջանը, որից մենք սկսել ենք, թույլ կտա ամուր հիմքեր դնել այդ ուղությամբ առաջ շարժվելու համար։ Ինչ կլինի 5 տարուց, չէի ցանկանա առաջ ընկնել։ Համոզված ենք, բոլոր կողմերը շահագրգռված են Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայմամբ։ Եկեք կանխատեսումներ չանենք, եկեք աջակցենք ռուս խաղապահներին իրենց մանդատի կատարման գործում, որպեսզի Ղարաբաղում խաղաղություն տիրի։ Իսկ անելիք ունեն արդյոք համանախագահները, նրանց դերակատարությունը պահպանվում է։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի պատասխանն էր, որ այո, պահպանվում է ու այն էլ լիակատար։ Մենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում առաջարկել ենք ողջունել հրադադարի պայմանավորվածությունը։ Շեշտում ենք, որ դրանք ընդնանում են համանախագահների նախաձեռնությունների հունով։ Մենք ոչ մի կերպ չենք ցանկանում գործընկերներից հեռավորություն պահպանել։ Ավելին, առաջիկա օրերին Մոսկվա են հրավիրել մարակրկից զրուցելու համար, թե նրանք ինչպես կարող են նպաստել ձեռք բերված պայմանավորվածությունների կատարմանը, հատկապես այն ամենին, ինչ առնչվում է խաղաղ կյանքի հաստատմանը, էթնոդավանական խմբերի համագոյակցությանը, մշակութային օբյեկտների վերականգնմանը, դրանց անվտանգ և հարգալից գործառնությանը։ Աշխատանք է տարվում ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակի և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ընդգրկման շուրջ։ Վերջինը վաղուց է աշխատում Հայաստանում, Ղարաբաղում և Ադրբեջանում։ Հաջորդ շաբաթ սպասվում է Ռուսաստանի Դաշնության կազմակերպության գլխավոր քարտուղարի այցը, որի ժամանակ քննարկվելու է հարցը, թե նոր պայմաններում Կարմիր խաչն ինչպես է վերսկսելու իր աշխատանքը։ Առաջին հերթին մարմինների փոխանակման, գերիների այլ պահվող անձանց վերադարձին նպաստելու ուղղությամբ։
Ու ի վերջո, ինչ կարգավիճակ է ունենալու Արցախը։ Ըստ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը կորոշվի այս տարածաշրջանի բոլոր կատեգորիաների բնակիչների իրավունքների հստակեցումով։ Լավրովի կարծիքով կարգավիճակը կարելի է որոշել բացառապես այն բանից հետո, երբ պարզ կդառնա, թե ինչ իրավունքներ են տրամադրվելու բոլոր նրանց, ովքեր ապրել են Լեռնային Ղարաբաղում ու իրավունք ունեն վերադառնալու, եւ իհարկե նրանց, ովքեր այս ընթացքում շարունակում էին այնտեղ ապրել։ Արփիսկեսյան, Հորիզոն։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի 15-րդ առանձին խաղապահ բրիգադի ստորաբաժանումների Շարասյունը Գորիսից շարժվել է Ստեփանակերտ, հայտնում է Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունը։ Շարասյան կազմում զրահափոխադրիչներ, ավտոմոբիլային միջոցներ և նյութատեխնիկական աջակցության ապահովման միջոցներ, որոնք ավելի վաղ Իլ-76 ռազմական տրանսպորտային ինքնաթիռներով հասցվել էին Էրեբունի օդանավակայան։ Խաղապահ բրիգադի առաջապահ ստորաբաժանումները 4 դիտակետ են տեղակայել հարավ պատասխանատվության գոտում։ Խաղապահ զորամասերի ստորաբաժանումները վերահսկողություն են հաստատում Լաչինի միջանցքում և Լաչինի ճանապարհի մի հատվածում 6 ժամանակավոր դիտակետերի տեղակայմամբ։ Ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկայնքով և Լաչինի միջանցքում տեղակայվել է 10 դիտակետ։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է ևս 37 զոհված զինծառայողի անուն, այսպիսով սեպտեմբերի 27-ից մինչ օրս հայկական կողմի ընդհանուր կորուստների թիվը հասել է 1334-ին։ Մեր ցավակցությունն ու զորակցությունն ենք հայտնում բոլոր զոհերի հարազատներին և մտերիմներին։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է մշակույթի մարզական ոլորտների, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների մի խումբ ներկայացուցիչների հետ։ Հանդիպմանը կարևորվել են երկրի կայունությունն ու հանդուրժողականության մթնոլորտը, առանց որոնց հնարավոր չէ լուծել ծառացած խնդիրներն ու դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը հանդիպել է Արցախի ազգային ժողովի խմբակցությունների հետ, քննարկվել են ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը և Եռակողմ հայտարարության դրույթները։ Նախագահը վերահաստատել է, որ նաև ինքն է դիմել Հայաստանի վարչապետին ջանքեր գործադրելու պատերազմական գործողությունները դադարեցնելու համար։ Նա ասել է, որ այդ որոշումը կայացվել է հաշվի առնելով ռազմական իրադրությունը, քանի որ զինված ուժերի հրամանատարությունը պնդել է դրա անհրաժեշտությունը։ Մենք ունեցել ենք որոշակի լուրջ խնդիրներ, որոնց պայմաններում պատերազմի շարունակումը հանգեցնելու էր ավելի մեծ մարդկային և տարածքային կորուստների, որոնց թվում Ստեփանակերտի անկմանը, այլ քաղաքների, գյուղերի և հազարավոր զինծառայողների շրջափակմանը, ասել է Արայիկ Հարությունյանը։ Հայաստանում վերջին մեկ օրում կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելացել է 1703-ով, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 44%-ը։ Արձանագրվել է 39 մահվան դեպք, որից 10-ի դեպքում վարակակիրը մահացել է այլ հիվանդության պատճառով։ Ներկայումս փաստացի հիվանդ է 40,130 մարդ։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին է։